Բարև ձեզ, Սիվիլնետը շարունակում է աշխատել և հետևել իրադարձություններին։ Մենք այժմ կապ ենք հաստատել Ստեփանակերտ, զրուցելու ենք Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Բարև ձեզ։ Պարոն Վարդանյան, Արցախի նախագահը հրաժարական տվեց, նրա հրաժարականից 7-ից 10 օրվա ընթացքում Արցախի խորհրդարանը պետք է ընտրի քանի որ ռազմական պայմաններում է գտնվում Արցախը, ռազմական դրության, պետք է ընտրի նոր նախագահ, բայց հիմա կոնկրետ հրաժարականի մասին եւ հրաժարականից հետոյի մասին, հա, Արցախի նախագահը հրաժարական տվեց։ Հետոն դուք ինչպես եք պատկերացնում, ինչպես եք տեսնում։ Բարի օր նորից, շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես եթե թույլ տաք միջև իմ պատասխանը ձեր հարցին, զենայ առաջարկի եմ միած նոր մոտեցում էր կուսակցությանը, որովհետև գիտեք ես վերջին տարին գտնվում եմ Ստեփանակերտում ու ամեն անգամ համար շատ դժվար է շփումը մարդկանց հետ եւ ներսում եւ դրսում եւ ես շատ անգամ փորձում եմ հասկանալ ինչն է պատճառը, հիմա հասկացա, որ ինչ-որ ձևով մենք տարբեր ձև ենք պատկերացնում իրավիճակը։ Ես ուզում առաջարկեմ առաջալույս, որ մենք այս կուսակցությունը կառուցենք եւ դեր հարցերը այն տարբերակով, որ դուք նստած եք հաշվեք ձեր տանը, նոր եկել եք տուն 6 ժամ հերթում կայնած գնալով հացի համար եւ հաց չկարողացաք առնեք, ձեր կինը գործի չի գնում, որտեվ փոքր խանութը փակվել է, որտեվ չկա աշխատանք, ձեր երեխաները չեն կարող գան դպրոց, որտեվ չկա տրանսպորտ եւ ուտելիք, ձեր ծնողները չեն ստանում դեղարիք եւ դուք չեք կարող բուժման հարցեր լուծեք, ձեր հորեղբայրը բանտարկվել է, որտեվ Ադրբեջանը իրան բանտարկել է, գնում էր բուժման եւ դուք չգիտեք այդ ինչ անելու, ձեր բարեկամից մեկի աղջիկը մացել է, իրան չեն թողնում թաղեն Ստեփանակերտում եւ դուք այս վիճակում այն ժամանակ ինձ թվում ավելի հոգեբանվել ճիշտ կլինի խոսակցություններ կառուցենք, որ դեր հարցերը եւ իմ պատասխանները համահունչն է, որտեվ իմ մոտ ամեն անգամ կարծես տպավորություն է ստեղծվում, որ մենք խոսում երկու ծուկայր իրականությունների մասին, մեկը երբ որ մարդիկ իսկապես գտնում են սարսափելի ճգնաժամի մեջ, մյուս կողմից մարդիկ հարցնում են, քննարկում են քաղաքական իրադարձություններ, ինչ որ կուսակցական հարցեր, ինչ որ հարցեր կապված պաշտոնի հետ կամ ինչ որ բաներ եւ ես ամեն անգամ շատ դժվարությամբ եմ կարողանում պատասխանել այդ հարցերին, որովհետեւ իմ համար այն մարդու եկել է սեպտեմբերի 2-ին հայտարարել է անցյալ տարի, որ սա սարդարաբադ է, մենք կայնած ենք ճգնաժամին եւ ես չեմ եկել պաշտոնի համար, մենք փորձենք հասկանանք այդ հարցերը դուք տալիս եք որպես մարդ, որը այդ է իրավիճակում ում եւ իսկապես դա համար դե շատ կարեւոր է այդ հարցի պատասխանը, որովհետեւ մենակ այդ ժամանակ դուք կարողանաք հասկանալ ինչ դուք պետք է անեք որպես ընտանիքի ղեկավար, որի մոտ այսպես հարցերի արժեվ են կայնած։ Համար դուք ուզում եք հարց նորից տաք, ես պատասխանեմ, եթե ունենաք ուրիշ հարց կամ աշխատել, ես առաջարկի այդ հարցը փոխեք։ Ներողություն եմ խնդրում, ամեն դեպքում այդ հարցը ես կուզենայի այդ հարցին դուք պատասխանեիք, որովհետև իհարկե ես պատկերացնում եմ թե ինչ վիճակում է գտնվում Արցախը, որի դժվարությունների մի մասը նաև գտնվելով այնտեղ դուք եք տանում, բայց ամեն դեպքում այնպես չի, որ կոնկրետ գոնե ինձ համար կամ շատ մարդկանց համար Արցախը դադարել է լինել այն հաղորդակից անոթը Հայաստանի հետ, որ մենք գոնե ինչ որ առումով չզգանք այնտեղ կատարվողի այդ սարսափելի իրադարձությունների չգիտեմ, արձագանքը կամ այնտեղ կատարվողի վերաբերյալ ապրումակցություն չունենանք, բայց քանի որ մենք խոսում ենք քաղաքական իրադարձության մասին եւ այս քաղաքական իրադարձության մասին Արցախի նախագահի հրաժարականի մասով դուք խոսել եք մի քանի անգամ, դրա համար հիշատակել եք հայտնի հանդիպումը Ստեփանակերտում կամ Արցախի այլ վայրում, չգիտեմ, դրա համար ես կցանկանայի այդ հարցը ձեզ ուղղել, որովհետեւ այնուամենայնիվ դուք այնտեղ եւ ձեր շարժումով, եւ ձեր կապերով, եւ ամեն ինչով նաեւ քաղաքական գործոն եք։ Պարոն Վարդանյան, դուք միայն
այդ մասով այսպես հումանիտար մասով չեք ընկալվում, այսինքն մարդ, որ բարեգործական ծրագրեր է անում այնտեղ եւ այլ եւ այլ։ Դրա համար ես կցանկանայի այդ քաղաքական իրադարձության վերաբերյալ ձեր եւ ապագայի վերաբերյալ ձեր կարծիքը լսել։ Շատ բարի հաջողությունների մեծ հարգանքով ձեր նկատմամբ որպես եւ մասնագետ եւ ձեր արած գործի համար հավատացեք ոչ մի բան չկար անձնավորված, բայց Հետաքրքիր է, որ դուք նայեք իմ ելույթը Հակոբովանքից, ամբողջ ելույթը սկզբունքների արժեքների մասն էր, ամբողջ ելույթը առաջնորդի գլխավոր հրամանատարի մասն էր, ամբողջ ելույթը դրա մասին էր, որ այս իրավիճակում, որ մենք շրջապատման մեջ խոսքի արժեքը, գործողության արժեքը, մարդկանց համախմբելու գործողությունը, իրար հետ միասին փորձել այս իրավիճակից դուրս գալ ռազմական քննարկումները։ Եթե դուք նայեք մեր ճակը, դա քաղաքական շարժում չի, այլ ազգային շարժում է, որը փորձում է այս իրավիճակում համախմբել մարդկանց, տարբեր կուսակցություններ, տարբեր մարդիկ ոչ կուսակցական, որովհետև միասին մենք այս 100 օր մեջ համարյա քանություն 100 օր շարժումը ստեղծվել է, 34 հատ պրոյեկտ ենք իրականացրել մեծամասնությունը, որոնք կապված են մարդկանց կյանքը նշտացնելու կամ ինչ-որ ձևով ստեղծելու իրավիճակ, որ մարդիկ զգան, որ իրանք մենակ չեն այս իրավիճակում եւ իրանք կարող են դիմանալ այսպես ճնշմանը, որ իրանք ամեն օր ապրում են շատ մեծ անվստահության եւ անհասկանալի իրավիճակի հետ կապված ոչ իրար միացնող մի հատ մթնոլորտն է, որ մարդիկ իսկապես կորցրած են անցնում եւ այդ կողմից եւ իմ խոսքերը ոչ մի բան կապված չէր հրաժարականի կապված էր այն բանի հետ, որ ես ասում եի, որ մենք ունենք խնդիր այս ճգնաժամին մոռանալ բոլորը մեր անձնական տարբեր մոտեցումները հասկանալ մի բան կամ մենք իսկապես ունենալու ենք ղեկավար գլխավորամատարներ, առաջնորդներ, որոնք իսկապես տեսնեն իրենց վերապահովությունը եւ այս իրավիճակում քննարկելով ռազմական տարբեր սցենարները առաջարկելու են լուծումը եւ լուծումները իրականացնելու են եւ մարդիկ հաստատելու են հավատալու են կամ մենք ունենալու լուրջ խնդիր։ Դրա համար ելի եմ ուզում կրկնեմ իմ առաջարկը, որ եկեք հասկանանք, որ մենք խոսում ենք մի քիչ տարբեր անկյունների տակ նայելով այս իրավիճակին։ Ես չեմ նայում սա որպես նախագահի հրաժարական կամ ոչ հրաժարականի հարց։ Ես նայում եմ ոնց մենք 120,000 հոգի մարդ, որի մեջ 30,000 երեխա է, տարիքով մարդիկ են, կարողանանք իր հետ միասին ընդդիմանանք այս ճնշմանը եւ ոնց մենք անենք, որ Հայաստանում եւ աշխարհում սփյուռքը եւ Հայաստանում մեր հայրենակիցները մեր կողքին կայնեն եւ անտարբեր չնեն, իր հետ միասին մենք փորձենք լուծումներ գտնենք շատ ծանր իրավիճակում։ Շատ ակնհայտորեն այն ինչ որ դուք եք ասում հիմա, թեկուզ սկզբունքների տեսանկյունից եւ ապագայի տեսլականի կամ չգիտեմ գործողությունների մասով ակնհայտ էր, որ ձեր կարծիքով գոնե գործող նախագահը, որը հրաժարական տվեց կամ նրա թիմը չէր կարող իրականացնել։ Դրա համար էլ դուք բարձրաձայնում եք այդ խնդիրները, հա։ Հիմա նոր Արայք Հարությունյանի վերջին հրամանագրով Սամվել Շահրամանյանն է նշանակվել այդ պաշտոնին, այսինքն պետնախարարի պաշտոնին։ Դեռևս պարզ չէ ինքն է լինելու նախագահ, թե ով է լինելու նախագահ։ Բայց ձեր կարծիքով նոր նշանակված մարդը, որին կապում են այս կամ այն քաղաքական բևեռի հետ, կոնկրետ ասում են, որ չգիտեմ, նախկին նախագահների հետ կապ ունի Արցախի եւ այլ, ինքը ձեր կարծիքով կարող է իրականացնել այն, ինչ որ դուք եք ասում նոր։ Իզորու է, այսինքն այդ պոտենցիալը դուք տեսնում եք։ Մենք նորից եթե շարունակենք այդ ռազմական մոտեցումից առաջարկել եմ, որ պետք է նայենք այս հարցին այն անկյունն ոչ թե որ քաղաքական ուժը ով ներկայացնում եւ ես չեմ ուզում խոսեմ անձերի մասով, որտեղ տարբեր մարդիկ, տարբեր արդեն քաղաքական գործողություն են սկսել եւ իսկապես մոռանալով որ մեր շրջապատման մեջ են, մոռանալով որ մենք ունենք մի քանի օրվա հաց եւ մի քանի շաբաթվա էլեկտրաէներգիայի հնարավորություն եւ մի մենք դեղարայք զբաղվում ենք քաղաքական պայքարով ձևավորելու գերել այս պաշտոնը այլ մարդիկ, որոնք իսկապես իրականությունը հասկանում են, պետք է հասկանանք այս իրավիճակում այն մարդը, որը առաջարկվելու եւ ընտրվելու ազգային ժողովից որպես նախագահ կարողանա այն կարևոր բաներ անի, թե ոչ, որ մեզ պետք է առաջին հերթին ունենալ ռազմավարություն եւ քննարկել ռազմավարությունը
մարդկանց հետ եւ տարբեր կապ չունի ինչ կուսակցությունների հետ, կապ չունի ինչ որ խմբի հետ, որովհետեւ մենք բոլորս մի նավի մեջ ենք, բոլորս իր հետ միասին գտնում ենք շատ սուր իրավիճակում։ Երկրորդը հնարքելով դա եւ առաջարկելով որպես լուծման ճանապարհ ինքը հետեւական դա իրականացնելու թե ոչ։ Երրորդը մենք կարողանանք թե ոչ այդ ռազմավարությունը իրականացնելու ժամանակ ընդգրկենք Հայաստանը եւ Սփյուռքը մեզ օգնելու եւ չորրորդը միջազգային աշխարհը եւ տարբեր ռազմավարությունները ներպետությունները մեզ ակցեն եւ փորձում ենք մենք փորձենք տանք իրենց օգնությունը։ Համար ես նայում եմ այս ընտրության process-ը որպես մարդ, որպես զինվոր ստեղծում եմ, ասում եմ գլխավոր համանդրը պիտի ընտրվի ազգային ժողովի կողմից։ Ունենա այն լեգիտիմությունը ոչ թե որպես իրական լեգիտիմ, այլ այն լեգիտիմությունը կարողանա որոշումներ կայացնի եւ որոշումներ կայացնի եւ պատժի այն մարդկանց, որ այդ որոշումները չկատարեն, որովհետեւ խնդիրներից մեկը որ մենք ունենք առաջվա նախագահի հետ, որ շատ մարդիկ խախտում էին այն իր հրամանները, որ ինքը տալիս էր։ Օրինակի համար ինքը ասում էր անընդունելի է ինչ-որ բան անել եւ նույն ժամանակ տարբեր մարդիկ խախտում էին այդ խաղի կանոնները եւ պատժում։ Դա եղել է շատ անգամ եւ ցավալի է, որ տարբեր խմբեր, տարբեր ձևերով քանդում են պետական ինստիտուտների այդ համակարգը։ Շատ լավ։ Հիմա ամենայն հարգանքով ձեր մոտեցման մասին վերաբերյալ Պարմարթյան, որ ցանկանում եք խոսել գործընթացներից, արժեքներից եւ դրանք շատ կարեւոր են իհարկե տրենդերից եւ այլը, բայց այդ ամեն ինչը իրականացնողներ է պետք, այսինքն դրանք հենց այնպես իրենց չեն տեղի ունենում, պետք է թիմ, անձ, ցանկացած գործընթաց կամ ցանկացած սխալ, ինչպես ասում են, ունի իր հետևում կանգնած մարդ կոնկրետ թվով եւ անուններով։ Դրա համար հիմա ես ելի մեզ փորձում եմ բերել մի փոքր ինչ-որ առումով անձերի վրա, որովհետև պետք է հասկանանք այս անձը կամ այս անձի հետ եկող քաղաքական թիմը կկարողանա դա անել, թե չի կարողանա դա։ Այն ինչ որ դուք նշեցիք, հա, կոնսոլիդացիա, իր որոշումների հետ կապված ուրեմն ռազմավարությունների քննարկում, որոշումներ, որոնք եթե չկատարվեն, ապա դրանց համար պատժի կրում եւ այլ։ Այս նոր թիմը կկարողանա անել, նոր անձը կկարողանա անել ըստ ձեզ, թե ոչ։ Ես չեմ մասնակցում այդ քննարկումներին եւ չգիտեմ ում են առաջարկելու ազգային ժողովի կողմից տեխնացիներով են ունելու, բայց ես վստահ ասեմ եւ շարժման կողմից եւ իմ կողմից որոշում ենք առաջին օրվանից ասել ենք մեր շարժման ստեղծման օրից, մենք ասել ենք մեր նպատակը, մենք ասել ենք մեր կարմիր գծերը, մենք ասել ենք մեր մոտությունները եւ իրեք նպատակ ունենք առաջինը կոնսոլիդացիան այն ուժերի, որոնք համաձայն չեն որ Արցախը Ադրբեջանի կազմում եւ դրա շուրջ դրված ռազմավարություն իրականացնել։ Երկրորդը այդ գաղափարը տարածել Հայաստանում եւ հայկական աշխարհում եւ միջազգային շրջաններում տարբեր մարդկանց մեծ աջակցություն են իրաց ընդգրկենք։ Երրորդը կոնստրուկտիվ աշխատանք ունենք կառավարության հետ միասին եւ հետո պետք է ճնշում ունենանք եւ մեր կողմից առաջարկները անենք տարբեր հարցերի շուրջ եւ առաջարկները իրականացնենք։ Դուք գիտեք, որ շարժումը շատ հստակ ասել է օրինակ անցակետը դա անընդունելի է, որովհետեւ դա կարմիր գիծ էր եւ այդ անցակետի օգտագործումը եւ ոնց էր օգտագործում մեծ քննադատություն է մեկում։ Մենք եւ հանդիպել ենք նախագահի հետ եւ նամակ ենք գրել եւ Իրան եւ ռուս քաղաքների, ասելով որ անընդունելի է այդ հարցերի պատասխանները չունենալով եւ այդ անցակետը դեմ չպայքարելու ամենը շարունակել մարդկանց տանել բերել եւ այդ խնդիրները մենք բացատրային ասել ենք մի քանի անգամ որ դա բերելու է դժբախտությունների որը եղավ։ Նույն ձևի դուք գիտեք որ մեր շարժումը աջակցել են մարդկանց ասկերանի որոնք ճապագել են ճապար ակնա Ստեփանակերտի այո մենք կանգնել ենք իրancs կողքը եւ իրancs հետ միասին ասել ենք որ դա ասֆալ ճապար որտեղ պատասխան չկա հարցի եթե բացվել է ինչ է բացվել ոնց է բացվել։ Դա համար ինձ թվում է նորից յետ գալով այն մոտեցման որ ես առաջարկեցի առաջին մեր ռոպեից մեր հանդիպման որ մենք որպես շարժում ունենք 8 սյունային խմբեր որ զբաղվում են այն հարցերով մենք ասում ենք կարևոր է իրավիճակում մենք ունենք 9 մարտահրավերներ որոնք մենք փորձում ենք պատասխանել մենք ունենք 9 պայքարելու ճանապարհի հարցեր որոնք մենք փորձում ենք պայքարելով այդ հարցին պատասխանելով փորձում ենք հաղթարենք այս դժվարությունը մենք ունենք 14 ձևի տարբեր պատերազմներ որ մեր դեմ տանում է Ադրբեջանը եւ մենք փորձում ենք
մարդկանց, որոնք մեծամասնությունը չեն ոչ մեկին ըստանում, չեն հավատում, որ կարելի է պայքարել, չեն հավատում, որ կարելի է, չեն ուզում դուրս գան, չեն ուզում ենթարկվեն, եւ մի մասը մարդկանց անտարբեր եւ Արցախում եւ Հայաստանում ապրում են, այդ անտարբերությունը դուրս բերել ասել ժողովուրդ, կապ չկա, դա ամենահայլուն մարդը գա Պաշտոնի, ինքը մենակ մեկ ոչ բան չի կարող։ Իր հետ միասին մենք պետք է տենց առողջ մտնոլորտ, որ մարդիկ աշխատեն իրենց հետ միասին եւ այդ հարցերի շատ ծանր որոշումները ընդունվեն բարձ, թափանցիկ եւ հասկանալի եւ դու գիտեք, որ մեր հնարավորությունները որպես շարժման, եթե դու մեր հայտարարությունը կարդացել եք վերջին ակնա Ստեփանակերտ ճանապարհի կապված, մենք թող որոշումը կայացվի, որոշումը հստակ լինի, որոշումը բացատրի ժողովրդին, եթե ժողովուրդն ընդունի, այդ ժամանակ այդ որոշումը կարելի է իրականացնել։ Դա համար մոտեցման դեմ մոտեցումը մեր տարբերում է, մենք մոտեցումը, որ մենք առաջարկում ենք եւ հասկանալ, որ մենք գտնում ենք հայրենական պատերազմի ժամանակ, հայրենական պատերազմը եւ մեր պահանջները այդ հայրենական պատերազմում ոնց պետք է մարդիկ կառավարեն եւ ոնց մարդիկ պետք է ենթարկվեն, շատ հստակին ու շատ բարձր թափանցիկ մենք առաջարկել ենք եւ առաջվա ղեկավարության եւ նոր ընտրված ղեկավարությունը նույն ձևի է ստանալու մեր կողմից եւ աջակցություն եւ պահանջներ եւ գործնական աշխատանքային ոճը։ Այսինքն եթե Կոպիտ ասած կիսում է ձեր գաղափարները եւ մոտեցումները եւ աջակցում է դրանց, ապա դուք աջակցում եք նոր կառավարությանը եւ նոր իշխանություններին, եթե ոչ, պահանջելու եք։ Բաժանումը շատ բարձր է, վաղուց հստակ բաժանվում է երկու մասի, մի մասը, որը ասում են հնթիր չկա, եկեք Արցախը Ադրբեջանի կազմում, հետո մի ձև կբանակցենք, մի ձև կպայքարենք, մի ձև գտնենք բանաձև, բայց մեր գոյությունը պահպանենք, մնանք Արցախում ապրենք, հետո ինչ որ Ադրբեջանի կազմում ենք, ինչ որ ձև կբանակցենք։ Մենք ասել ենք, որ դա մեր համար անընդունելի է, եւ դա անընդունելի ասել ենք եւ Արցախում գտնվող մարդկանց եւ Հայաստանում եւ իշխանությունը, որ հնչեցրել է, որ դա հնարավոր է Արցախը լինի Ադրբեջանի կազմում ընդունելի, բանը դա համար անընդունելի է։ Դա կողմից մենք հստակ այդ դիրքորոշում ունենք։ Հիմա եթե նշանակվի նախագահ, որը ուրիշ դիրքորոշում ունի, այդ նշանակում մենք դնալու ենք հակաճառ շարժումը շատ կտրուկ ասել է, մենք չենք տեսնում Արցախը Ադրբեջանի կազմում։ Մենք չենք տեսնում ճիշտը Հայաստանի իշխանությունը շարունակում է պնդել, որ Արցախը Ադրբեջանի իմաստն է։ Մենք չենք հաշվում ճիշտ, որ այս իրավիճակում, որ մենք ունենք շրջապատում, այն գործողությունները, որ կատարում են Հայաստանում կամ Սփյուռքում, բավարար չեն այս իրավիճակից դուրս գալու համար, եւ մենք բոլորս պետք է հասկանանք, որ եթե մենք հասկանում ենք, որ մենք գտնվում ենք պատերազմի մեջ, այդ պատերազմը շարունակում է սեպտեմբերի 27-ից 20 թվականի եւ չի դադարել, մենք պետք է ամեն ինչ անենք, որ բոլորը, որոնք գտնվում են եւ Արցախում, եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս, հասկանան ոնց իրենք կարող են աջակցեն այս պայքարին եւ այդ 9 մարտահրավերները, որ մենք ունենք, 9 պայքարելու մոտեցումները, որ մենք քննարկել ենք, 8 սյուները, 14 պատերազմական գործողությունները, որ տանում Ադրբեջանը մեր դեմ, այդ դրա շուրջ ունենանք համախմբում, ունենանք ծրագիրներ, ոնց ասես մենք փորձում ենք տարբեր մարդկանց են գրավել այդ քննարկումների մեջ եւ Արցախում եւ Հայաստանում, որ այդ հարցերի պատասխանները գտնենք եւ փորձենք գործունեության։ Եթե իշխանությունը ընտրվի մարդիկ, որոնք տանել են ուրիշ ճանապարհով, մեզ կնելու է շատ լուրջ քննարկումներ եւ մենք իհարկե չենք հանդուրժվելու այդ իրավիճակին։ Պարոն Վարդանյան, դուք խոսում եք պայքարի մասին, նշում եք բազմիցս եք նշել դրա մասին, մի փոքր խնդրում եմ հստակ այդ հարցին անդրադառնանք, հա, ինչ ասել է պայքար եւ ինչի նկատի ունեք դրա տակ ասելով, հաշվի առնելով ներկա իրավությունները, շրջափակված Արցախ, բոլոր կողմերից երկու կողմից չէ, այսինքն Հայաստան, որը, ինչպես դուք եք ասում, ճանաչում է Արցախա-Ադրբեջանի կազմում Հայաստանի իշխանությունները եւ մեծ հաշվով այս իրավիճակում դժվար է ակնկալել Հայաստանից ռազմական աջակցություն կամ ռազմական գործողությունների մեջ մտնել Արցախի համար եւ այլ։ Այդ առումով ձեր մոտեցումը պայքարել, ինչ է դա նշանակում, ինչ է նկատի ունեք եւ արդյոք դրա մեջ մտնում է պատերազմը թե ոչ։ Նայեք, երբ մենք խոսում ենք պայքարելու մասին, դա չի նշանակում զենքը վերցնել գնանք, դա է պիտի պատերազմենք, բայց մի քանի բան կա, որը իսկապես ինձ թվում է մենք ամեն անգամ մենք խաբենք կամ իմիտացիան։ Պայքարը նշանակում է շատ կտրուկ հասկանալ իրավիճակը եւ այդ իրավիճակի շուրջ ստեղծված
քայլերը որ պետք է արվի։ Օրինակ, համար մենք պետք է ունենանք ռեալ ռազմական իրավիճակ։ Ես չեմ հասկանում ինչի միջև հիմա մենք չունենք ռեալ ռազմական իրավիճակ, որը հայտարարված է, բայց չի Ֆորմալ ունեք, այո, բայց ռեալ չկա։ Օրինակ, համար ես վաղուց կփակեի Facebook-ը, վաղուց կփակեի, երբ ոնց որ եթե Ադրբեջանը հանգիստ կարող է իր 10 միլիոնից փակի IT, ես ինտերնետը ես վաղուց կցենզուրա եւ ցենզուրայի օրենքներով կաշխատեի ռազմական իրավիճակում։ Մենք տեսնում ենք ինչքան ուժեղ օգտագործում են մեր թշնամին ինֆորմացիոն դաշտը մեզ չախավորելու եւ մեր մեջ տարբեր պրովոկացիաներ ստեղծելու։ Ես վստահ եմ, որ մենք բոլորս պետք է հասկանանք այս իրավիճակում, որ ամեն ասած խոսքը, ամեն ասած ինֆորմացիան շատ կարևոր է եւ վտանգավոր է։ Վստահ գիտեմ, որ պետք է օրենքների սահմանափակում լինի եւ ինչ որ ձևով մարդիկ պիտի զգան, որ այո, այս ռազմական իրավիճակում ոչ շուկայական հարաբերություններ են աշխատում, այո, տալոնների եւ ուրիշ մեթոդների միջոցով պետք է կոնցենտրացիա ունենանք ամբողջ ինչ ունենք, որ մենք կարողանանք ինչքան երկար ժամանակ դիմանանք այս շատ սուր իրավիճակին։ Մենք պետք է ունենանք այո, սահմանափակումներ, կարող է եւ ինչ որ ձևով մարդիկ պետք է զգան, որ բոլորը իրար հետ միասին մենք նույն պատասխանատվություն ենք ունենում, որ այս իրավիճակում որս ամեն օր ինչ որ գործողություններ կամ ունակ ուսում կամ ինչ որ քայլեր, որոնք մեծ դեր ունեն, որ մենք ավելի մարտական ուժեղ ունենք։ Օրինակ, համար մենք անում ենք տարբեր գործողություններ գյուղերում ապաստաններ կառուցելով, պայեսներ ունենալով փորձում ենք մարդկանց սովորացնենք առաջին բուժօգնությունը, առաջին օքի դասերն ենք տալիս մարդկանց կարողանան օքի չմահանան առաջին հրախոցի ժամանակ եւ ուրիշ ուրիշ բաներ ենք անում։ Իսկ թվում է դա օքի գաղափարապես մենք գաղափարի մեջ չենք ուզում ընդունենք, որ սա պատերազմ է, այդ պատերազմը հայրենական պատերազմ է։ Դու որ բոլորն են զինվոր, որովհետեւ չի ներդես որ բանակը գծի վրա պայքարել է, մենք ունենանք ամբողջ ժողովուրդ պետք է պայքարի, պետք է հավատա ու զգա, որ ինքը գիտի ուր ինչ պիտի ինքը գնա եւ անի, երբ որ հանգած պատերազմը դառնա իսկական ռազմական։ Երկրորդը շատ կարեւոր է, որ նույն հայերը Հայաստանում կամ հայկական պետք է հասկանան ամեն օր իրանք վեր են գնում, իրանք ինչով կարան աջակցեն իրանց հայրենակիցներին Արցախում։ Օրինակի համար մենք ասել ենք, որ ճնշումը Հայաստանի իշխանության վրա պետք է շատ սուր լինի, որտեղ մենք տեսնում ենք, որ իրանց դիրքորոշումը ոչ թե սխալ է, այլ խանգարում է միջազգային բոլոր կազմակերպությունների բանն ասում եւ պետությունները, որ դիրքորոշումը Հայաստանի պետության, որ Արցախը Ադրբեջանի կազմի մեջ մտնում է, դա անցնելի դառնում է դժվար պայքարել ու բերել օրինակ օգնությունը միջազգային ստանալ, ինչ որ ճնշում եւ սանկցիաների օրինակ ճնշում Ադրբեջանի վրա։ Ես ասեմ այլ բան, եթե մենք բոլոր հայերը, որոնք ապրում են տարբեր աշխարհի պետություններում նամակներ գրեն ու դիմեն, որ այն ընկերությունները արտասահմանյան, որոնք գտնվում են Ադրբեջանում, պետք է հասկանան, որ իրանք օգնում են ցեղասպանությանը, որտեղ սա ճգնաժամ է, որը որպես զենք օգտագործվում է, որ մարդկանց կոտրեն ու մարդկանց ստիպեն դառնան Ադրբեջանի քաղաքացիներ։ Սա երկրաշարժ չի, սա տես չի, որ ստեղծել է հումանիտար կատաստրոֆա, ճգնաժամ, որովհետև ինչ որ բաներ է կատարվել մեր երկրի վրա։ Դրա համար օրինակ նույն ամեն օր նամակը գրելը կամ ամեն օր օրինակ մենք հիմա Հայաստանում դուք անում եք շատ տարբեր փառատոններ, համերգներ եւ տենց ավտովում ոնց որ իմ ընկերները ոչ հայերը ինձ ասում են իս 100% եմ սովայից 100% դուք իսկապես պատերազմական իրավիճակի մեջ դուք 100% որտեղ չի զգացվում որ Հայաստանը որ ձեր կողքն է որը 3 միլիոն մարդ է ապրում իս հանգիստ նայում եմ ոնց է կատարում ինչու կատարում է Արցախում եւ օրինակի համար նույն փառատոնները նույն համերգները չեն նվիրված Արցախի պայքարին չեն նվիրված դաժե եթե արվում է եթե չեմ ասում որ միշտ եղել է դաժե Լենինգրադի բլոկադայի ժամանակ հարսանիքներ են անցկացրել այդպես չի որ պետք է հարսանիք անել կամ պետք չի ուրախան պետք չի սկի մեջ մնալ բայց մոտեցումը միջոցառումների գալերը ուրիշ ունի միջոցառումները օրինակ ստեղ եթե հարսանիքը պետք է նկարել հետո Facebook-ում դնել իսկ Հայաստանում մի թանում են եւ բոլոր նվերները լավ կներ որ հարցուփեսան այդ բոլոր նվերները ոչ թե վերցնեին այլ մեդոն ուղարկեին Արցախի օգնության հիմնադրամին եթե համերգներ են անում կամ 6 միլիոն դոլարով բերում են հայտնի երկիչին այդ 6 միլիոն դոլարի եկած գումարները հետո ուղարկվեն Արցախի օգնության երեխաների որոնք ստեչ ունեն էլեմենտար հաց ու էլեմենտար հիգիենական բաներ չեն կարող գնան դպրոց դրա համար պայքարը ոգու մեջ է պայքարը հասկանալու մեջ է հեսա պատերազմը պայքարը որ դու հասկանում ես եւ լրատվական եւ հոգեբանական եւ իրավական
Եվ տարբեր ուրիշ դաշտերում դու գործողություն ես անում, հասկանալով որ դու գտնվում ես պատերազմի մեջ։ Եվ այդ կողմից շատ պարզ է, որ մենք դա չենք անում, պատերազմ չենք, որովհետև ղեկավարությունը առաջին հերթին Հայաստանի չի ուզում, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանը միայն դուրսում հասկանա, որ սա հայնական պատերազմ է եւ 120,000 հոգի մարդ գտնվում են ցեղասպանության եզրին։ Եվ այդ կողմից դա բացատրելը նույն ռոպագանդան, ասում ես, էլեմենտար բան է, դուք ռոպագանդա չեք, դուք ամենառավոտ դուք միակ նայեք, օրինակ առաջին ալիքով եւ մյուս ալիքներով ինչքան ինֆորմացիա գալիս Արցախի մասին։ Քանի ժամ եք դու տալիս ինչա գնում Արցախում։ Դա 10%-ը չկա։ Դուք ասում եք դա նորմալ է, այս իրավիճակում։ Դուք ասում եք դա նորմալ է, որ դուք լրագրողները հանգիստ կարող եք կամ օրը բացեք, պատմեք ամբողջ օրը եւ հետո իմանաք, որ Արցախի շուրջ տեղած իրավիճակի մասին 10%-ից պակաս ավելի ինֆորմացիա եք տալիս ամենամեծ ալիքները։ Եվ դրանց ամեն ուղղությամբ ես կամ դες 1000 օրինակներ բերեմ, որ չի արվում ու չի արվում, որտեղ չկա կամք ու ղեկավարություն, որը այդ կազմակերպի այդ ամեն ինչը ու բացատրի դա, որտեղ էլեմենտար դաժե նամակը գրել ու արկել ընկերություններին, որ արտասահմանյան որոնք աշխատում են Ադրբեջանում, պետք է ունենալ ինստրուկցիա, պետք է ունենալ պատրաստված շաբլոններ, պետք է ունենալ պատրաստված իրավաբաններից ստուգված փաստաթուղթ, պետք է գործ արվի, որ մարդիկ այրանան պայքարեն։ Իսկ ինչու չկա այդ ամեն ինչը։ Հայաստանի ղեկավարությունը ինչու չի անում այն, ինչ որ դուք եք ասում կամ ինչ որ դուք եք թվարկում։ Ինձ թվում է, ես չգիտեմ, ես նրանց չեմ շփվում, բայց ինձ թվում է այստեղ 3 պատճառ կա։ Առաջին պատճառը, որ պարտված բոքսորը, երկու տապերակ է, որ բոքսորը պարտվում է, ինքը կամ իր մեջ այդ ավելի է ջղանանում, փորձում է ջղանությունը հետ բերի այդ պարտության դասերը եւ նրա ուժեղ եւ պատասխան տա հետո մյուս ռևանշ միշտ անում են բանը եւ այդ ռևանշիզմը որ ասում են դա ռևանշի հal չի որ պետք է մենք կրեվանենք բայց դառնամ ուժեղ ավելի ուժեղ որ հանգարց նորից չկրկնվի այդ բանը դրա համար այդ ռևանշի եւ ռևանշիզմը սխալ օգտագործելը դա շատ վտանգավոր էլի քաղաքացիությունը որ տարվում է Արցախում Հայաստանում ոչ մեկ չի ուզում նոր պատերազմ բայց որը բացկանում է դու ուզում ես որ նոր պատերազմ չի դի ուժեղ լինես Իսկ բոքսորներ կան, որ արդեն մի անգամ պատմություն իրancs արդեն վախը մտնում է մեջ։ Վախը մտնում է մեջ եւ փողոցի կռվի ժամանակ եւ բոքսի ամեն տեղ նույնն է։ Դու արդեն պատերազմ չես պայքարել։ Դու արդեն քո մեջ մենակ գտնում ես պատճառներ, ինչի չկռվես, ինչի դու առաջին հարվածից կարող ես վախենալ։ Դրա համար այդ պարտված մտածելակերպը դա ինձ թվում է առաջին պատճառն է, որ մենք ունենք եւ դա ինձ թվում է բարձրում է, որովհետեւ այդ քարոզությունը, որ խաղաղության պայմանագիրը մեզ խաղաղություն է բերելու Դա absurd է, որտեղ բաշխել դուք եք դա շատ անգամ ասում եք, որոնք գիտենք պատմության մեջ չի կարող լինի խաղաղության պայմանագիր ուժեղ ու թույլ մարդու ընկերության կամ պետության մեջ, որտեղ միշտ ուժեղը հաշվել է որ թուղթը ոչ մի բան չարժի։ Ոչ մի բան, ոչ մի թուղթ չի կարող ինչ-որ արժեք ունենա, եթե երկու կողմներ հավասար մոտավորապես իրակի մեջ չեն գտնում, որտեղ միշտ մյուսը ավելի ուժեղ, միշտ օգտագործել իր օգտին է, այդ ստորագրած թուղթը եւ այդ թուղթը ոչ մի բան չարժի։ Եվ այդ կողմից դա Զերում է, որ դա ուղղակի խաբեբայությունն է, ինքդ քեզ ես խաբում, ուրիշներն ես խաբես։ Մյուս մասը կա, որ թվում է, որ սենց դիվանագիտական ինչ-որ բանակցություններով մենք փորձում ենք հրաձգել ինչ-որ որոշումներ եւ այդ օգնելու է, որ մենք ինչ-որ բան կարողանանք ձևը գտնենք ուրիշ եւ դա ես ասել եմ նույն Արցախի ղեկավարությունը փորձում էր հասկանալով բոլոր դժվարությունները իրավիճակի, որ մեր պատասխանը շատ ծանր է առանց Հայաստանի պայքարելու այս ամեն ինչին, որ ինչ-որ ձևով ոչ մի որոշում չկայացնի։ Այդ որոշում չկայացնելը դա է որոշում, որտեղ փորձում է թողնել բոլոր դռները բաց։ Երրորդը բարձրացնում է որ կա ճնշում եւ այդ ճնշումը մեծ խաղը գնում արևմուտք, արևելք, Ռուսաստան, ով ուզում է իրար մեջ, իրանք ինչ-որ մեծ խաղեր են գնում։ Մենք այդ խաղերի մեջ ընկել ենք որպես գնդակ, մեզ է տշում ենք։ Մենք կողմից մյուս կողմ եւ բոլորը ամեն անգամ ուզում են փորձեն հասկանալ մի մաս ուզում անդրի որ նա կողմն է ճիշտ ընտրել, մենք հայերը միշտ սխալ ենք ընտրել, միշտ իզուտերը ընտրել ենք ինչ-որ կողմ, ոչ թե փորձել ենք մնանք ինքներս ովքեր ենք մենք, եւ այդ կողմից շատ կարեւոր է որ մենք կարողանանք հասկանանք, որ մեծ խաղերում իհարկե մենք չկանք, բայց այդ մեծ խաղերը որ մենք չկանք, չի նշանակում որ մենք չենք կարող ազդեցություն ունենալ, եթե մենք ունենք դիրքորոշում կամ զոր մեր մեջ այդ վստահություն որ մեր հայրենիքի համար մենք պատրաստ ենք պայքարելու Եվ ուզում նույնիսկ հիշեցնեմ, որ պատերազմները, որ 200 տարի մեջ հետազոտվել են պատմաբանների կողմից, ցույց են տվել, որ պետությունները, որոնք 10 անգամ ավելի ուժեղ են եղել եւ կռվ են սկսել ավելի փոքր երկրների նկատմամբ,
28%-ը հաղթարել է փոքր երկիր է, որտեղ ունեցել է ասիմետրիկ հարվածներ, որտեղ ունեցել է կամ ունեցել է սեր դեպի հայրենիքը քան ուժեղ, որ մեծ երկրները, որ նրանով տասնյակ անգամ ավելի ուժեղ ռեսուրս չեն կարողացել ոչ բան անել։ Դա ստատիստիկա է, դա ոչ թե ուզում եմ կենաց ասեմ, ոչ ուզում հավատացնեմ, ոչ ուզում ինչ-որ մարդկանց բանը տամ հույս, այլ ասեմ, դա իրականություն է, պատմության մեջ վերջին 200 տարի մեջ 28.5% պատերազմի ժամանակ փոքր երկրներ ունեն տասնյակ անգամ ավելի փոքր, քան թե մյուս կողմը հաղթարել են, որտեղ ասիմետրիկ հարվածներով, ասիմետրիկ մոտեցումով եւ կամքով եւ ուժեղ մեջի ունենալով այդ հայնասուն ունես կարողացել են դիմանալ 10 անգամ ավելի ուժեղ շտամով։ Բավարար գուցե Հայաստանի իշխանությունները չեն գնում այդ ճանապարհով ինչպես ինչը դուք եք ասում, գուցե այն պատճառով որ չեն ցանկանում նոր արկածախնդրության գնալ, որովհետև մի անգամ փորձեցին այսպես շատ կոշտ դիրքորոշում ունենալ բանակցություններում, չգիտեմ, Արցախյան կարգավորման գործընթացում եւ հասան արկածախնդրության եւ պատերազմի եւ աղետի։ Հիմա եթե այս պայմաններում իրենք ավելի կոշտ դիրքորոշում ունենան այս հարցերում, ինչն է Ադրբեջանին զսպելու գնալ կոնկրետ գործողությունների, ինչպիսին նա գնաց սեպտեմբերին անցած տարվա։ Դե մենք եկանք առաջին կետին, վախ կա, որ քեզ նորից ծեծելու են, վախ կա, որ դու չես կարողանա դիմանալ։ Եվ ստեղ աշխարհ կա, որ քո հնարավորությունները թույլ չեն տալիս գնալ։ Հիմա ես այլ եմ ասում, ես հիմա չեմ ուզում տարբեր օրինակներ բերեմ, որտեղ ամենը մենք կասեն ինչ ուրիշ բաներ, ես հիմա ուզում ասեմ, դա սխալ մոտեցում է։ Ես վստահ եմ, որտեղ եթե դու թույլ ես ու ենթարկում ես, դու ավելի ես ստանալու համ քո արժանապատվությունը ես կորցնելու, ոնց ասել Չերչիլը, համ պատերազմ ես ստանալու։ Այդ օրենքը արդեն ասված է ոչ թե իմ կողմից, այլ հայտնի մարդիկ դրա մասին մի քանի անգամ ասել են տարբեր պատմական դարաշրջաններում։ Ես նույնիսկ հետ գամ շատ կարևոր բան եմ։ Մի վարքյան հետ շատ կարևոր բան եք ասել, որ ես ուզում եմ մի հատ անպայման որ մենք նշենք։ Մենք ունեցել ենք մի հատ իրավիճակ, որը մեզ դաս չեն քաղել։ Մենք ունենք ուժեղ ավտոկրատիկ դիկտատուրայական պետություն, որը ոչ մի ձևով այն արյունության գաղափարին չհամանգնող պետություն է, որը ընդունում է իրենց կողմից, որը ունի շատ նավթ, գազ ու փող։ Մենք Ստալինով մենք ժողովրդական պետություն ենք, ժողովուրդը ընտրել է մեր իշխանությունը, մենք ունենք դեռ ոչ մոտեցում, մենք կարող ենք դրան հակաճառել պայքարել, որտեղ մենք գիտենք, մենք ներկայացնում ենք ուրիշ մոտեցում։ Բայց մենք շատ կարևոր բան չենք արել, աշխատել, շատ միակ էլեմենտար բանը, մենք սփյուռքը հայկական աշխարհը չենք ներգրավել այս պայքարի մեջ ընդհանրապես, որտեղ պարոն Փաշինյանը խոսք տվեց, որ մինչև գալը, որ համ սահմանությունը կփոխի, համ սփյուռքը կունենա ինչ-որ ձևով եւ պատասխանատվություն, եւ պարտականություն, եւ հնարավորություն մասնակցելու հայկական աշխարհի, Հայաստանի կյանքի մեջ։ Ոչ մի չեղավ քննարկումները քաղաքացիություն ստանալու, քննարկումները, որ կարող է սենատ պետք է ստեղծվի, քննարկումները, որ ոնց անենք, որ սփյուռքի ամբողջ այդ ուժը օգտագործենք տեխնոլոգիայի բոլոր մեր օգտին չարեցինք։ Դա համար մենք ոչ թե մենակ թույլ ենք այսօրվա դրությամբ, մենք ամեն ինչ անում ենք, որ մեր այն ուժեղ կողմերը, որ մենք ունենք, մենք չենք օգտագործում մեր օգտին։ Բավարար, սփյուռքի գործոնը մի փոքր չի գերագնահատված մեր խոսույթում։ Ի նկատի ունեմ, իսկապես սփյուռքը ինքս էլ սփյուռքից եմ, էլի դրա համար եմ ասում։ Իսկապես սփյուռքը ցանկանում է այսպես շատ մեծ աջակցություն եւ ներգրավվածություն ունենալ, ուղղակի դրա համար պետք են խողովակներ ստեղծել։ Ոչ, դուք ճիշտ եք աշխատել։ Ոչ մեկը ոչ մի բան տենց ամբողջ 7 միլիոն հայերի մասին մենք խոսում ենք, տենց որ 7 միլիոն հայը մտածում են ոնց անեմ Հայաստան գնամ կամ ոնց Հայաստան օգնեմ։ Բայց ես էլի շատ կոնկրետ մի հատ օրինակ եմ դες բերում։ Եկավ հայ լիբանանցի Նոբելյան մրցանակ ստացող գիտնական, որը հայ է ցակումով։ Եկավ Հայաստան։ Մենք ինչ արեցինք իրան դեցի պատվավոր կոչում դոկտորի 3 համալսարան, որը բոլորն գտնվում են, չգիտեմ, որը 1000 տեղում, որ իրան հետաքրքիր չէր, տվեցին իրան շքանշան, ասեցին եւ բաց թողեցին իր անունով պոստկարդ։ Շատ բարի։ Իսկ մենք ասեցին իրան, գիտես, $10 միլիոն, $20 միլիոն, $30 միլիոն փող են գալու 4 ամիսը տարվա անցկացրել մեր մոտ։ Մենք քեզ հնարավորություն կտանք քո գիտական բոլոր աշխատանքները անես ավելի հեշտ է։ Մենք արեցինք տենց, որ սփյուռքը զգա եւ պաշտպանություն, ոնց որ Իսրայելում են արել սփյուռքի համար, եւ հնարավորություն օգտագործելու պետություն ամբողջ այդ մեխանիզմը, որ աշխատի ի օգուտ ոչ թե մենակ պետության, այլ եւ
ամբողջ ազգի վրա։ Մենք արեցինք ամեն ինչ, որ Սփյուռքը ուզենա եւ հետաքրված լինի ստե բիզնես դանի եւ իսկապես բիզնեսմենները մենք ունենք հնարավորություն հիմա հազարավոր ընկերություններ ունենք Հայաստանում, որոնք կարող է բերվեն եւ դրվեն եւ հայկական Սփյուռքից Ռուսաստանից եւ ոչ հայերի կողմից եւ քանի միջազգային ընկերություններ աշխատում Հայաստան մեսօրիջը։ Մենք գիտենք, որ դա տենց չի, որտեղ մենք չենք ուզում, մենք փակ ենք ուզում մնալ։ Մենք ուզում ենք մենակ դուք փողը տվեք ու բարեգործություն արեք, բայց մեզ մի խանգարեք։ Դա եղել է ոչ թե վերջին 5 տարին, դա եղել է ամբողջ 30 տարին։ Դա համար տենց որ խոսում ենք, իհարկե 30 տարի փակ երկիր, փակ մտածելակերպով իշխանություն ենք ունեցել, ամեն անգամ հայտարարում են ոնց է իրաք սիրում Սփյուռքը, բայց ոչ մի ձևով չուզենալով աշխատել դրա շատ ծանր եւ պետք է մի բան ասեմ, մենք Սփյուռքին պետք է շատ բաներ անենք տանք։ Նույն դպրոցները, նույն կրթությունը, նույն մշակույթը, նույն գաղափարները, մենք ոչ մի բան համարյա չենք անում, որ Սփյուռքը պահպանվի հայկական աշխարհում։ Մենք շատ բան չենք անում, բայց դա կարելի է անել, դա այդքան դժվար բան չի, բայց ինքը իրան չի ստացվել, ես համաձայն եմ աշխատել։ Հասկանալի։ Պարոն Վարդանյան, վերադառնալով Արցախին եւ Արցախի ներքին իրավիճակին, ուղիղ հարց եմ տալի, խնդրում եմ ուղիղ պատասխանեք։ Դուք Արցախի նոր ձևավորող իշխանության շահակից եք թե ոչ։ Ես շահակից եմ, որ իշխանությունը Արցախում լինի հստակ, հետևողական, համակարգային եւ որոշում ընդունի, որ ռազմավարության մեր անգնում։ Լղոզված չեմ ուզում, ասես, այդ լղոզված ամեն անգամ անհասկանալի ուր են գնում, ոնց են, ինչ են անում, ավելավա մենք բարձ իմանանք էս է ճանապարհը, ընտրված այդ ճանապարհով լինելու է քայլեր եւ հետեւական քայլեր եւ այդ մարդիկ խաղի կանոնները լինեն բարձ, ոչ թե ամեն խմբի հետ տարբեր խաղի կանոններ լինեն, ամեն խմբի հետ տարբեր ստորներ, դա այս պատերազմական իրավիճակում չի բերելու հաղթանակի։ Թողեք մի կողմ դա լավ է թե վատ է, թողեք մի կողմ դա ում ոչն է, լավ դուրս գալիս դուրս չի։ Իսկ դա մասին չեմ մտածում, էլի, աշխատում դուք հասկանաք։ Ես մտածում այդ ոչը կարող է բերի մեզ հաղթանակի։ Ես դա ասել եմ իմ խոսքի մեջ։ Ես վստահ եմ, որ դա չի բերելու հաղթանակի, որովհետև բաժանելով եւ իշխելով կարելի է եւ դա շատ ընդունված ձև է աշխարհում իշխել տարբեր եւ ընկերություններում եւ պետություններում մեջ։ Բայց այս իրավիճակում դա անհնարին է, որովհետև դուք մեծ շրջապատման փակ իրավիճակում։ Դա համար այդ կողմից աշխարհից իմ մոդելը շատ բարձ է։ Իշխանությունը պետք է ունենա հստակ ռազմական դիրքորոշում, իրականացնի հետևողական եւ համակարգային մոտեցում, պատժի են, որոնք չեն ենթարկվում եւ իրականացնի իրապատասխանությունները, ելնելով որ մենք գտնում ենք պատերազմի իրավիճակում, ոչ թե քաղաքական դաշտում փորձելով իշխել եւ ղեկավարել այս իրավիճակը, ոնց որ մենք ունենք ուղղակի մի փոքր սահմանափակումներ։ Շատ լավ, պարոն Վարդանյան, այստեղ հարցս մյուս հարցն է։ Դուք մարդ եք, որը հաշվարկներ անում է, թե բիզնեսում, թե քաղաքականության մեջ, կարծում եմ, 120,000 հազարանոց Արցախը, 1000 մարդուց բաղկացած Արցախը բնակչությամբ 3,500 քառակուսի կիլոմետր ունեցող տարածք ունեցող Արցախը, հա, որը մեծ հաշվով ծայրից ծայր սահմանամերձ է, այսինքն այնպես չի որ բան է ինքը խորություն ունի ռազմավարական։ Անկամ եթե ամենադրակոնային միջոցները կամ մեթոդները կիրառվի Արցախում, փակվի ամեն ինչ, հստակություն մտցվի, չգիտեմ, մարդկանց դրվի կոնկրետ քաղաքական գծի վրա եւ այլ եւ այլ, Արցախը հնարավորություն ունի իր ռեսուրսներով դիմակայելու Ադրբեջանին։ Սա ինքնապահություն չէ։ Ես այդ հարցին պատասխանել եմ, ուզում նորից պատասխանեմ։ Ես ասել եմ առաջին օրից, Արցախը եւ Հայաստանը իրար համակապված եղբայրներ են, չգիտեմ, Սիամսկի բիզնեսոնց կներ այ։ Հայաստանը ուրիշ ուղով է գնում, պարոն Վարդանյան, դուք չեք կարող Հայաստանի վրա։ Դա համար պայքարի 80-ից մեկն է, որ մենք մեր ճակատում եւ բոլոր ելույթներում Հայաստանը պետքա դիրքորոշումը փոխվի, եթե իշխանությունը պատերազմ չի, իշխանությունը Հայաստանը պետք է փոխվի, որովհետեւ չի լինելու Արցախ, չի լինելու Հայաստան, չի լինելու Արցախ առանց Հայաստանի չի կարող պայքարի դա 100% եւ Հայաստանը պետք է դիրքորոշում փոխի, իշխանությունը պետք է դիրքորոշում փոխի, իսկ հասարակությունը պետք է հասկանա իրականությունը եւ հասարակությունը պետք է եւ ներգրավի այդ պաշտպանության ռազմական ուղղության աշխատանքների մեջ եւ ճշում ներդերի իշխանությունը իրենք պիտի փոխեն չի լինելու պահպանել Սոտկը կամ Սյունիքը կամ բոլոր ուրիշ տեղերը որտեղ հարձակվել է մեր վրա թշնամին, եթե Հայաստանը չփոխի իր դիրքորոշումը, Հայաստանի իշխանությունը տանում է մեծ գործաման եւ Արցախը եւ Հայաստանը։ Այդ կողմից հստակ նորից ասել եմ,
որ չի կարող Արցախը առանց Հայաստանի պայքարի, բայց Հայաստանում դիրքորոշում պետք է փոխվի, եւ դե դիրքորոշումը այսօր իշխանության չի փոխում, իշխանությունը պետք է փոխվի, որովհետեւ իրանք տանում են մեծ տապալման։ Իսկ եթե ոչ դիրքորոշումն է փոխվում, ոչ իշխանությունը, մենք պետք է բոլոր սցենարները հաշվի առնենք։ Ուրեմն մենք ամեն ինչ պետք է անենք, որ Սփյուռքը եւ ուրիշ խաղացողներ ունենք, մենք ունենք տարբեր ուրիշ երկրներ, նույն Պարսկաստանը, որ մենք մասին քիչ ենք խոսում, մենք ունենք Հնդկաստանը, մենք ունենք տարբեր ուրիշ խաղացողներ, որոնք պատրաստ չեն սենց հեշտ Արցախը թողնել Ադրբեջանի կազմում եւ իրանք դիրքորոշումները չեն հայտարարում բարձրաձայն, բայց շատ բաներում եւ միջազգային ընկերություններ կան, եւ պետություններ կան, եւ ուրիշ աջակցողներ կան, եթե իրանք տեսնեն, որ Արցախը միջևերջ պայքարը ոնց որ եղել է ժամանակին տարբեր պատմական օրինակներ չեմ ուզում բերեմ, բայց եղել են որ այդտենց շատ ծանր վիճակում պայքարել են միջև վերջ եւ իրանք կողք կանել են դաշնակիցները, որտեղ տեսնել են որ այս մարտիկ արժանի են որ իրանք կողքը կանեն, իրանք տեսնում որ մարտիկ ոչ թե ուզում են օգտվեն օգնությունից, այլ պատրաստ են միջև վերջ պաշտպանել իրանք հայրենիքը եւ դա բերել է փոփոխությունների։ Այո, հստակ դիրքորոշումը Արցախի կբերի ուրիշ դիրքորոշում, որի կբերի ուրիշ հնարավորություններ որ կբացվեն, որտեղ շատ մարդիկ աշխարհում նայում են մեզ ու չեն հասկանում մենք պայքարում ենք թե չենք պայքարում, մենք ենթարկում ենք թե չենք ենթարկում, մենք շրջապատման մեջ ենք թե շրջապատման մեջ չենք։ Այդ կիսա ահավոր մեծ վնաս է բերում Արցախին։ Պարոն Վարդանյան, ամենայն հարգանքով, բայց Իրանը պատերազմի ավարտից հետո առաջիններից էր, որ Ադրբեջանին շնորհավորեց տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված։ Դուք կարծում եք այդ Իրանը, նույն Իրանը պատրաստ է, եթե Արցախը պատերազմի մեջ մտնի, Աստված մի արածի Ադրբեջանի հետ Իրանը խառնվի տարածաշրջանին, Ադրբեջանի տարածքում գա եւ Արցախ պաշտպանի։ Ես այդ բան չեմ ասում։ Ես ասում եմ, որ ոքի շատ խացողներ կան, որ տարբեր ձերով կհամասնակցեն եւ աջակցեն։ Մենք ունենք տարբեր բացի ռազմական օգնություն, մենք ունենք շատ տարբեր ուրիշ պահանջներ եւ հնարավորություն մենք կարող օգտագործենք մեր օգտին։ Եթե էլի մենք ունենանք հստակ դիրքորոշում։ Դա չեմ ասում, որ դա միակ ռազմավարությունների, ասում, դա երկու ռազմավարություն, մեկը այսպես գնալ հասկանալով բոլոր վտանգները, մյուսը փորձել ժամանակ ձգել եւ ինչ որ ձևով լողոզված այդ Անդրեևի կապիտալների արանքով անցնել։ Ես հասկանում եմ ինչ ծանր բան եմ ասում եւ ինչ ծանր բեռ եմ իմ վրա վերցնում որպես առաջնորդներից մեկը, որ ասում է որ այս ճանապարհը որ մենք պետք է գնանք եւ ուրիշ ճանապարհ չենք, որովհետեւ ես հասկանում որ շանսը 50% չի եւ շանսը ավելի շատ ցանց է, բայց ունենք շանս։ Եվ դες վստահ եմ որ շատ մեծ քանակությամբ խաղացողներ տարբեր պատճառներով ոչ թե որտեղ մեզ սիրում են, ոչ թե որ մեզ իրանք ուզում են որ Արցախը դառնա անկախ, այլ իրանք հասկանում են որ այս տարաշրջանում այս իրավիճակում այն խաղերը որ իրանք գնում են իրանք ինչ որ կապված իրանք կգտնեն կարող է իրանք համար ճիշտ որ այդ պայքարը շարունակվի ավելի երկար կամ այդ պայքարը չդադարի մի անգամից կամ այդ պայքարը գնա ոչ թե Ադրբեջանի ուզած սցենարով այո աշխատ վստահ եմ դա ու ասում եմ հասկանալով ինչ եմ ասում բակի չեմ ուզում ամեն ինչի մասին իմ ասեմ որ այո մտնելու են պայքարելու են տես չի ավելի բարդ է միջեր Պարոն Վարդանյան դուք քննադատում եք եւ քննադատել եք Արայիկ Հարությունյանին, Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի իշխանություններին, բայց ձեզանից կամ չենք լսում կամ քիչ ենք լսում քննադատություն Ռուսաստանի հասցեին կամ ռուս խաղաղապահների հասցեին։ Արդյոք նրանք նոյեմբերին, քանի որ նրանք են նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լաչինի Միջանցքի նկատմամբ վերահսկողություն իրականացնողը եւ Արցախում մեծ հաշվով անվտանգության երաշխավորը Արցախի։ Ինչ ունեք դուք նրանց ասելու։ Արդյոք նրանք իրականացնում են իրենց դերը, չգիտեմ, ֆունկցիաները եւ այլ եւ ինչու չենք լսում ձեզանից քննադատություն իրենց հասցեին։ Որտեղ ես էլի հետ եմ գալիս մեր հաղորդման սկզբին։ Դա մեզ օգնելու է, անելու եմ, որտեղ քննադատությունը քննադատության համար չի։ Քննադատությունը մենք այն հիմա քննադատենք ամբողջ աշխարհը, ոնց Ռուսաստանը իրանց բայեց եւ պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո մենք քննադատենք Արևմուտքը, Ֆրանսիան, չգիտեմ, Եվրոպան, Ամերիկան, Բլինկենի հայտարարությունը անվերջ կարող ինչ մեկին քննադատենք, բայց դա մեր սիրած գործն է, մենք մեկին քննադատենք, դա մեզ օգնում է թե չի օգնում։ Ես ասել եմ, այսօր մենք ունենք 120,000 դիմաց, մենք ունենք 2000 հոգի զինվոր Ռուսաստանից։ Ինձ իրանք պետք է որ իրանք մեծ մեկով կանեն։ Դրա համար դա կարևոր է։ Իսկ քննադատությունները, որը մենք իրավունք ունենք շատ բաներ ասելու եւ մենք մեզ քննադատելով եւ Հայաստանը եւ
Ռուսաստան։ Իհարկե, բայց գործնականի համար դա է։ Իսկ այն որ այդ նույն զինվորների մոտից մարդկանց են առևանգում տանում եւ որևէ բան չեն անում։ Իհարկե, շատ վատ է դա եւ դա ոչ թե որ դա ես նորմալ, դա շատ վատ է, որտեղ դա ստեղծվել է իրավիճակ, որը չի եղել տենց, միջև է եղել է, որտեղ ստեղծվել է շատ բաներից կախված եւ մեր դիրքորոշումներից եւ մեր պայելաձևից։ Ելեմ ասում, մենք շատ լուրջ խնդիր մեր մեջ։ Մենք փորձում ենք միշտ մեկի վրա հույս դնենք, ինչ որ մեկի մի բան պահանջենք, որտեղ զոհերի մտածելակերպ ունենք։ Եվ երկրորդը մենք միշտ անցյալ ենք նայում, Տիգրան, մեծ բան, ոչ թե ապագա։ Ռազմավարական մեզ պետք է որ Ռուսաստանը լինի մեր կողմը, այս իրավիճակում։ Մեզ պետք է որ Արևմուտքը լինի մեր կողմը, պետք է որ Արևելքը լինի մեր կողմը, պետք է որ Պարսկաստանը լինի մեր կողմը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ բոլոր կողմերը, որոնք այս դերում խաղում են, տեսնեն, որ իրանց ավելի ձեռնարկեն, որ Արցախը մնա հայկական։ Իսկ թշնամին, որը ուզում է մեզ ոչնչացնի, հասկանա, որ գինի իրաք չի միմուց է, այդքան բարձր է, որ պետք չի դա անել։ Դրա համար այդ է մեր ռազմավարությունը։ Բոլոր ամենահեռու երկրները, Չինաստանն, Ճապոնիան, ով ուզում ես, մեզ ով որ կարող օգնի, պետք է մեզ օգնի, ով որ մեր դեմը, Պակիստանն, որը հետեւորը գտնվում, կամ Թուրքիան, որ շատ մոտիկ ամաջանը, ոնց անեն իրանք, որ ասեն ավելի լավ է այստեղ չմտնենք, որտեղ մեծ գին ենք մուծում։ Դրա համար այս է մոտեցումը, ոչ թե եկեք քննադատենք, ես վերլուծությամբ չեմ զբաղվում, ես հիմա ել եմ ասում, գտնվում եմ շրջապատման մեջ, պետք է փրկեմ 30,000 երեխու կյանքը, եւ ամեն ինչ անելու եմ, որ փրկելու եմ, ամեն ինչ որ իմ ձանից գալիս է, ինչ որ ես կարող եմ անեմ, ինչքան կարող եմ անեմ, ու դրա համար ամեն ինչ պատրաստ եմ անելու, որ մենակ Արցախ մնա հայկական ու անկախ։ Եվ դա ուրիշ մոտեցում է, քան թե ամեն անգամ ինչ որ վերլուծությամբ զբաղվելով կամ քննադատությամբ զբաղվելով, ես քննադատություն չեմ արել Արայք հիշում եք, ես Արայք Արությունյանին փետրվարին ասել եմ, կողքդ բոլորդ կայնելու ենք, դու հանրես ինձ գործից, ուրախ ունես, ես զինվոր եմ, առանց խոսքի դուրս եմ գալիս գործից, դες ոչ թե Արցախի համար դա ավելի լավ է, խնդրի չկա, ուրեմն տենց է, եթե դու տեսնում ես որպես գլխավոր հրամանատար, դա տենց է, բայց մնա գլխավոր հրամանատար, մնա ղեկավար, մնա առաջնորդ, եթե դրանք բոլոր կողքդ կայնեն, չես կարա, հենժանք ուրիշ բան, պետք չի այս իրավիճակում մնալ ղեկավար, դա եմ ասել ու ես շատ հետևական եմ ասել, եթե դու նայես իմ նյութերը, շատ հետևական եմ, այդ կողմից նույն մոտեցումը բոլորի նկատմամբ է։ Պարոն Վարդանյան, ձեր Հայաստանի իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչները Արցախում տեղի ունեցածը, եթե քիչ կոպիտ ասեմ, փաստացի հեղաշրջում են համարում եւ ձեզ տեսնում են դրա առանցքում, ակնարկելով, որ ձեր իրական նպատակը իրականում Արցախը չէ, այլ Հայաստանն է կամ Հայաստանում իշխանության գալն է։ Դուք հետևում եք այդ հայտարարություններին եւ ինչ եք կարծում, ինչ եք մտածում դրանց մասին։ Այո, ես լսել եմ եւ ուրեմն ասեմ, որ իմ կարծիքով դա ցույց է տալիս այդ մարկանց կամ դավաճան լինելը, որտեղ իրանք ամեն ձև ուզում են տապալեն Արցախի պետական ինստիտուտները եւ ցույց են տալիս Արցախում պետական ինստիտուտ չկա։ Մարդիկ, որոնք անգրագետ են, որտեղ ու չեն ճանաչում մարդկանց, չեն ճանաչում Արայք Արությունյանը, որը չի կարելի ճանաչել, շատ դժվար է իրան ինչ ուզեւ ամեն ինչ բան չի ուզում անի։ Եվ երրորդը, այդ հայտարարությամբ իրանք օգնում են թշնամուն։ Դրա համար ես վստահ եմ, որ այդ մարդիկ ներկայացնելով իշխանությունը նորից ցույց են տալիս, որ սա իրանց ընդհանուր ռազմավարությունն է։ Իրանք ոչ թե միայն պարտավորական մտածելակերպ ունեն, իրանք ամեն ինչ անում են, որ ամբողջ ժողովուրդը պարտության մեջ ապրի, ամբողջ ժողովուրդը հաշվի, որ ինչ 8 հոգի կամ 7 հոգի մարդ կարող ազդի ինչ մեկի վրա, որ դուզ գա կամ բան, այդ իրանք են դες որոշում կայացնում։ Այդ իրանք են դες իշխանություն անում։ Դες բան չի եղել։ Արայք Արությունյանը հարցել է այդ հարցը տասնյակ մարդկանցից, այդ հանդիպումը ինքն է կազմակերպել եւ դրա մասին շատ անգամ ասել եմ, դա չեմ ուզում արտանանալ, այդ մարդիկ ցավոք սրտի լինելով հիմա այսօրվա պաշտոնյա աշխատում են թշնամու վրա, որտեղ իրանք իրանց խոսքերով, իրանց մոտեցումներով, իրանց վարկաբեկելով մեզ որպես հայ, մեզ որպես ղեկավարությունը երկրի, ուղղակի օգնում են թշնամուն։ Եվ ես կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, որոնք անում են դա առանց հասկանալու, կանգ առնել, որտեղ դա վտանգ է մեր անկախության համար, մի վտանգ է մեր ապագայի համար։ Մի արեք այդ բաները, որովհետև դա ոչ թե անձնավորված է, ոչ թե քաղաքական է, այլ ազգային դավաճանության ճանապարհն է գտնվում։ Փաստացի հիմա ձևավորվում է մի իշխանություն Արցախում կամ կարող է ձևավորվել, որը մեծ հաշվով ընդդիմություն է Հայաստանի իշխանության նկատմամբ։ Դուք պատկերացնում եք նման իրավիճակ, որ Արցախում լինի իշխանություն, որը կքննադատի Հայաստանի իշխանություններին կամ ընդդիմություն կլինի նրանց նկատմամբ, եւ ինչպիսին են լինելու նրանց հարաբերությունները։ Ես նորից հետ եմ գալու աշխարհից։ Ամեն ինչ պետք է անի Արցախի իշխանությունը, որ այս իրավիճակը փոխվի, որ մենք ունենանք
Հայաստանի իշխանության հետ նորմալ համագործակցական հարաբերություններ պայքարելու Արցախը պայելու հայկական։ Եվ այդ կողմից շատ ցաներ ճանապարհ է Արցախի այն ղեկավարության որ պիտի ընտրվի, բայց ուրիշ ձև չկա, իրանք պետք է գտնեն ձևը եւ իշխող ուժի, եւ եթե փոխվելու է ուժը, իրանք հետ միասին փոխել այդ մոտեցումները եւ իրար հետ միասին պայքարել Արցախի անկախության համար։ Եվ ուրիշ ճանապարհ չկա, չի կարող լինել նույնիսկ որովհետեւ Արցախը առանց Հայաստանի չի կարող պայքարել, Հայաստանը առանց Արցախի վարի է գնալու։ Այդ կողմից դա բացադրել, դա համոզել, դա պնդել, դա պահանջել, դա էլ լինելու աշխատանքը նոր ընտրված Արցախի իշխանությունի կողմից։ Պարոն հիմա շատ է խոսվում այս Արցախում տեղի ունեցածի համատեքստում նաև Արցախի նախկին նախագահների գործոնի մասին, Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի մասին։ Եվ դուք իրենց մի անգամ կամ մի քանի անգամ ասել եք, որ նրանք էլիտա են, նրանք էլիտայի մի մաս են։ Ուզում եմ հասկանալ այս հարցը հետեւյալ ձևով ձևակերպել։ Ովքեր են նրանք ձեզ համար կոնկրետ նախկին նախագահները, ինչ հարաբերություններ ունեք նրանց հետ եւ շարունակում եք համարել նրանց էլիտա թե ոչ։ Դա կարևոր է աշխատությունից մեր պայքարի համար։ Ուզում հարցնամ նորից։ Դուք հարց եք տալիս ինձ, որ ես պատրաստ եմ պատասխանել, որտեղ խնդիր չունեմ, բայց ես ամեն անգամ էլի եմ զարմանում։ Դա հանրության շրջանում քննարկվող խնդիր է, որի վերաբերյալ կուզեինք ասել ձեր կարծիքը։ Դուք կարող եք պատասխանել։ Չէ, բայց ինչ հետաքրքիր է։ Այո, ես ունեմ շատ ջերմ հարաբերություններ Բակո Սահակյանի հետ, որպես իմ տղեն ծառայության ժամանակ ծառայել երատողի հետ 15-16 թվականներին։ Այո, ես 20 տարի ավել ճանաչում եմ Բակո Սահակյանին եւ իր ընտանիքը եւ մենք շատ մոտ բտերիմ ընկերներ ենք։ Դա ոչ մի կապ չունի, որտեվ ոնց որ իմ տղես գնաց ծառայելու եւ 15-16 թվականին կամավոր ինքը եկավ 20 թվականին Սինգապուրից, որ կոչ եղավ նախագահի կողմից, որ պետք է գան բոլորի հետ եւ ես եմ եղել պատերազմի ժամանակ բաներ կան, որ ավելի բարձր են, կամ ընտանիքը կամ ընկերությունը կամ չէ, մենք խոսում ենք մեր հայրենիքի մասին։ Այո, այդ մարդիկ ինչ որ ունեն հարաբերություն Արկադի Աշնանյանի, շատ եմ ավելի քիչ եմ ճանաչում, Բակո Սահակյանին, ավելի շատ եմ ճանաչում, դա կապ չունի։ Ես ճանաչում եմ շատ մարդկանց, իմ շրջապատը շատ լայն է։ Այո, ես չեմ թաքցրել առաջին օրից, որ մեր հարաբերությունը շատ մոտիկ են Բակո Սահակյանի հետ, բայց դա ընկերության հարց է, ոչ թե հայրենիքի համար։ Եվ ես նորից ասեմ, եթե մենք խոսում ենք ռազմական իրավիճակում գտնվող 120,000 հոգի մասին, չկա ավելի կարևոր բան, քան թե Արցախը պահպանել հայկական եւ այդ կողմից ոչ մի հարաբերություն չեն կարող ազդել իմ դիրքորոշումների վրա, որը եթե ես պետք է հայրենիքի համար անելու եմ իմ հայրենիքը պաշտպանելու։ Դրա համար այդ մարդիկ իհարկե ունեն եւ հարաբերություններ եւ դիրքորոշում եւ ուրիշ մարդիկ կան Արցախում եւ ես ոչ իմանամ այդ բոլոր էլիտային, որոնք ունեն այստեղ հարաբերություններ, հարգանք, ինչ որ խմբերի իրաց ընդունում են, ինչ խմբեր չեն ընդունում, բոլոր այդ խմբերի առաջնորդները պետք է հասկանան մի բան։ Եկել է ժամանակ, որ այն մարդիկ, որոնք պատրաստ են այսպես պայքարելու Արցախի համար, պետք է միավորվեն։ Ով պատրաստ չի, որ մեծ գումարներ են ստանալու Ադրբեջանից, այդպես փող են աշխատելու, պետք է պատժվեն ու վռնդվեն երկրից։ Այո, դա ասել եմ, նորից եմ ասելու։ Ես վստահ եմ, որ մի շուտ մասը մարդկանց, որոնք իրաց թվում է, որ հնարավորություն կլինի փող աշխատել, ինչ որ ձևով գտնել ձևը Ադրբեջանի կազմում, դա համար անօթուտելի մարդիկ են։ Այն մարդիկ, որոնք պատրաստ են պայքարելու, կապ չունի ճանաչում թե չի, կապ չունի ընկերներն թե չէ։ Եթե իմ ընկերը ասի, որ գնեմ Ադրբեջանի կազմում, դա նորմալ է, ես այդ ընկերոջ հետ չեմ շփվելու։ Պարզա պատասխանս։ Պարզ է, իսկ դուք ասացիք, որ մեծ շրջապատ ունեք, ձեր շրջապատից, կոնկրետ Սփյուռքից, ազգությամբ հայ, քանիսն են պատրաստականություն հայտնել լծվել այն գործին, որի մասին դուք եք ասում եւ շարունակում եք ասել։ Ասեմ դες նոյեմբերին, դեկտեմբերին շատերն էին ուզում, որտեղ տեսնում էին դիրքորոշում։ Ես նույնիսկ ուզում ասեմ, դու գիտեք ոնց որ փողոցային կենցաղային լեզվով մի քիչ պատասխանել հարցը։ Բոլորս փոքր վաղ տեղել է կռիվ են կարել, միշտ չեղել որ ամենաօժեղն է եղել։ Եվ եթե եկել ենք ինչու մեկից օգնություն ենք խնդրել, որ գան մեր կողքին են։ Իրանք պիտի վստահեն են ու մենք խնդրում ենք, որ դու առաջինն ես գնալու կռվելու, դու առաջինն ես սփելու, դու միջև ես պատրաստ ես կռվես, իսկ դու կողքիդ կայնած արդեն քեզ կաջակցի։ Եթե դու տենց չես քեզ պահում, դու տենց չես համոզիչ չես այդ բայլաձևում, դիակում կոմոդ կողքը չեն գա։ Համար նորից կրկնել եմ, Սփյուռքը կգանգնի մեր կողքը մենակ այն ժամանակ, երբ որ ինքը տեսնի հստակ դիրքորոշում։ Եթե տեսնի, որ մարդիկ ստեղ, որոնք գտնում են ամեն օրվա այս վիճակում պատրաստ են պայքարել։
Եթե իրանք տեսնեն, որ սա լղոզված է, մի մասը փող աշխատի, ասում են մի մասը ստեյց փախնի, մյուս մասը ասում են եկեք մի հատ մեզ մեր տեղ մեր կողքը կայնա մեր տեղը կայնա, չի լինելու ոչ բան։ Դա այո, շատ ծանր բան է, որը շուտ առաջին դու պիտի անես քայլը, իսկ կողքը կան կայնեն, ես վստահ եմ, դու մենակ չես լինել կայնա, կանգնած։ Պարոն Վարդանյան, ունեք տվյալներ 44 օրյա պատերազմի ժամանակ Սփյուռքից քանի մարդ է եկել կամ քանի ջոկատ է եկել կռվելու Արցախում։ Չգիտեմ, ես գիտեմ մի բան, որ այդ պատերազմը հետո մենք իմանանք շատ բաներ, շատ հարցեր կա, որ պատասխանները մենք չունենք աշխատության։ Ես եղել եմ, դու գիտեք, 3 անգամ պատերազմի ժամանակ եմ եղել 27-28, դուրս հետ եկել ենք կռվելու ստեղ կամավոր։ Ամեն ինչ տեսել եմ, էլի մի բան արեք, այդ խծակցությունը ինչ բան չարժի, որտեվ մենք ունենք 30,000 կամավոր Հայաստանից, որ եկել են ու պատրաստված չեն եղել, նորմալ չեն իրաց բան, ամեն ինչ որ դա մենք ունենք ֆանտաստիկ դաս խաղելու պատերազմ, որ մենք չենք արել, որտեվ ցույց տվեց ոչ կազմակերպչական, ոչ հետևական, ոչ գաղափարական նորմալ մոտեցում այդ ամեն ինչի, դա մենք հասցնենք որ մենք ստացել ենք, դա առանձին քննարկում է 44 օրվա պատերազմի դասերը եւ պատճառները մեր պատմության։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը ավարտելով մեր հարցազրույցը Երևանյան ընտրությունների մասին կխնդրեմ շատ կարճ անդրադառնաք, դուք խոսել եք մեկ կամ երկու անգամ այդ ընտրությունների մասին Երևանյան, որի մասնակցում ապրելի երկիր նաև կուսակցությունը, որին դուք աջակցում եք։ Ինչու են դրանք կարևոր ձեզ համար Արցախից։ Որովհետև ես նորից ուզում եմ կրկնեմ այն ինչ որ ես ասացի սկզբից, Արցախ առանց Հայաստանի չի կարող պայքարել, Հայաստան առանց Արցախի չունի ապագա։ Եվ քաղաքի Երևան քաղաքի ընտրությունները շատ կարևոր դեր են խաղում, որովհետև բոլոր այն մարդիկ, որոնք չեն ընդունում Նիկոլ Փաշինյանի եւ իր կուսակցության մոտեցումները, որ մենք պարտված պիտի ստորագրենք խաղաղության պայմանագիրը մենակ թե պատերազմությունի, այդ մոտեցումով իշխանություն չպիտի ունենանք եւ քաղաքում չընտրելով քաղաքական պայմանագիր կուսակցության ներկայացին, դա ցույց է որ ժողովուրդը, որի թվում է քնած են անտարբեր են, ցույց որ այո, դա մարդկանց դիրքորոշումն է։ Դա շատ կարևոր է։ Եվ այո, ապրելու երկիր է, որը ես աջակցում եմ եւ որոնք օգնել եւ մասնակցել եւ դանել դա կուսակցության։ Եվ ուրիշ կուսակցություններ որ ասել են նույն ձեւ, որոնք չեն միանալու կոալիցիա ԿՊ-ի հետ, այո, պետք է ամեն ինչ անենք, որ քաղաքում, մայրաքաղաքում մենք առաջինը ցույց տանք, որ Հայաստանում հասկանում են սխալ ռազմավարությունը իշխանության կողմից, չեն ընդունում դա եւ իրանց ձայն չտալով իրանց քաղաքապետի տեխնոլոգիան հաստատում են, որ դա մեծամասնության կարծիքն է։ Երևի տեղյակ եք, չգիտեմ, կարդացել եք, լսել եք, բավական մեծ հակակարողություն է գնում ապրելու երկրի նկատմամբ եւ ոչ միայն։ Եվ նրանց այդ թվում նշելով ձեր անձը ասում են ռուսական պրոյեկտ։ Ինչ տեղյակ եք, լսել եք, ինչ կարող եք ասել։ Ես շատ բան եմ լսել, ես վերջերս տարբեր մարդիկ օրինակ շատ հետաքրքիր լսել Տիգրան Ուրիխանյանին, որ ասում է ես Փաշինյանի մարդն եմ, իսկ Բարիս Մուրադին հաշվում է, որ ես բրիտանական ռազմավարական մարդն եմ։ Տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում Ռուբեն Վարդանյանի մասին, որտեղ ոչ մեկ չի կարող հավատալ, որ ուղղակի մարդը նորմալ բան է արել ու վերակացել եկել է իր հայրենակիցների կողքը կայնելը եւ ապրում Արցախում, որտեղ տեսնում է դա է ճիշտը, որտեղ սիրում է հայրենիքը։ Մարդկանց համար դա ծանր է ընդունել, որ մարդ կա, որ ունի ռազմավարական մտածելակերպ, ունի հայրենասիրություն, ունի կատարած շատ պրոյեկտներ ու գիտի ոնց է պետք անել եւ հասկանալով իրավիճակը եկել է եւ ապրում է իր հայրենակիցների հետ ծանր վիճակում։ Նույն ձևի այս ընտրությունների ժամանակ։ Դրա համար ռուսական պրոյեկտ, անգլիական պրոյեկտ, սա խաղեր է, սա կառուցությունը, որ ձևական արվում է մի տարբեր թևերից եւ այդ խոսքերը, որ փորձում են օգտագործել տարբեր ձևով այդ անմակարդակ անվանումները, որ փորձում են կպցնեն, դա մի բան է, ես թույլություն եմ տալիս։ Յանք դուք թույլ եք, դուք այդքան թույլ եք, որ վախում եք, վախենալուց պահում եք դες որպես թույլ եք։ Դրա համար ցավալի է, որ դուք լինելով պաշտոնյա կամ հայտնի մարդիկ, ցույց տալիս այդ մակարդակով դες պահել։ Մենք ձեր մակարդակի չենք իջնելու, մենք դες հաղթելու ենք գիտելիքներով, փորձով, հայրենասիրությամբ եւ այն քայլերով աշխատանքի, որ մենք անում ենք ամեն օր։ Շնորհակալություն պարոն Վարդանյան հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Սիվիլնեթի եթերում ես զրուցեցի Ռուբեն Վարդանյանի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։